Հիշենք, թե ինչ արեցինք մենք մեր հաղթանակի հետ 1994 թվականից ի վեր։ Ով էր մեր հաղթանակի տերը։ Ես չեմ ասի, դուք հիշեք, թե այդ հարցին ինչ պատասխան ունեինք Արցախում, Հայաստանում, նաև Սփյուռքում։ Հիշեցիք, չէ։ Հաղթանակի տերն էինք ոչ թե բոլորս, այլ յուրաքանչյուրս, առանձին։ Իսկ հապարտությունը 2020 թվականից մինչև այսօր մնացել է անտեր։ Փաստացի ոչ տեր ունի, ոչ էլ խոշոր հաշվով պատասխանատու։ Հույս որ գոնե այդ հսկա կորստից դասեր քաղել ենք, անկեղծ ասեմ, չկա։ Չես հավատում։ Դու մեղքի քո բաժին ունես այդ կորուստների մեջ։ Միանշանակ ոչ։ Դե եթե մեղավոր չես, էլ ինչ դասեր քաղելու մասին է խոսքը։ Փաստացի մեղավոր մարդ չկա, ավելի ճիշտ չկա մարդ, որ իրեն մեղավոր համարում է։ Չկա։ Բայց Արցախի կորստից հետո մեր հայկական դաշտում բավական հետաքրքիր զարգացումներ սկսվեցին։ Ասեմ անկեղծ, հետաքրքիր չի նշանակում լավ, բայց այդ մասին կխոսենք արդեն մեր հաջորդ հանդիպմանը։ Մինչ այդ ամուր եղեք, կհանդիպենք։